Այսօր իմ տաղավարի հյուրը դերասան Սարգիս Գրիգորյանն է։ Պապան մինչև վերջերն էլ էլի միշտ կասկածամտորեն էր վերաբերում, դու ինչի ես իր անունը դրել Սարգիս։ Մանկության տարիներին Սարգիսը բարդ օրեր է ունեցել, ուներ անգամ հացի խնդիր։ Մենք ապահովված ընտանիք չենք եղել, շատ նույնիսկ եղել է ժամանակ հացի լուրջ խնդիր ենք ունեցել։ Նա փորձել է ոտքի կանգնել ու գնալ առաջ։ Այնքան սխալներ ունեմ, էլ ասելու չի, այնքան մեղքեր ունեմ, որ էլ ասելու չի, բայց ամեն օր ես աշխատում եմ դրա վրա։ Կյանքի որ փուլում էր գտնվում Սարգիսը, որ մտածում էր ինքնասպանության մասին։ Որ բաժանվեցինք, Նարես 20 օրեկան էր, նույնիսկ փորձել եմ ինքնասպան լինել։ Ինչը Սարգիս Գրիգորյանին տարավ Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ ինչու նա որոշեց նորից վերադառնալ Հայաստան։ Ու զգացի այդ տան պակասի մի մոտ տպավորություն, որ անընդհատ տուրիստ եմ ես այդտեղ։ Ով է մեր հյուրի անակնկալ հյուրը, ում վերջին անգամ հանդիպել էր 5 տարի առաջ։ Արի Գագիկ։ Բարի Գագիկ։ Ես գիտեմ։ Գագո, այ տղա բալու։ Ով է նամակի հեղինակը։ Մենք միասին անցել ենք երկար ու բարդ ճանապարհ։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։